Ողջույն շատ սիրելի հեռուստադիտողներ եւ հետեւորդներ, մենք Հայաստանի ողջ տարածքում շարունակում ենք գտնել եւ ձեզ ներկայացնել Հայաստանի 100 լավագույն բժիշկներին եւ մենք ինչպես շատ հաճախ պատահում է կենտրոնացած չենք միայն մայրաքաղաքում, որովհետեւ մեր լավագույն բժիշկները Հայաստանի ողջ տարածքում են գործունեություն ծավալում եւ այդ իմաստով այսօր մի հրաշալի օրինակ ենք ներկայացնելու եւ ուզում եմ հրավիրել արտիքցիների ուշադրությունը հատկապես, որովհետեւ հատկապես փոքր քաղաքներից, այսպես բացի Երևանից դուրս այլ քաղաքներից շատ հաճախ են օրինակ քթի պլաստիկ վիրահատությունների համար մեկնում Երևան, իբրև թե ընտրում լավ բժիշկներ, հետո գնում երկրորդական վիրահատությունների, երրորդ անգամ վիրահատության, որովհետև դժգոհ են լինում արդյունքից։ Այնինչ մենք ունենք Արթիկում հրաշալի բժիշկ, ով իրականացնում է քթի պլաստիկ վիրահատություններ, բայց դա նրա միակ առավելությունը չէ։ Հիմա ես նշեմ, սիրելի բարեկամներ, մեր այսօրվա հերոսը Անդրանիկ Աջամօղլյանն է, նա Արթիկի բժշկական կենտրոնի քիթ կոկորտական ջաբանն է, ինչպես նաև լոր վիրաբույժ, նա աշխատում է նաև Շենգամվիթ եւ Գյումրու նորմետ բժշկական կենտրոններում, ավելի քան 10 տարի է առողջապահության ոլորտում եւ այս ընթացքում ունեցել է առնչություն շուրջ 40,000 բուժառուի հետ, իսկ որ կարեւոր է 1000-ից ավելի հաջող վիրահատություններ է իրականացրել։ Բժիշկ, շնորհավորում ենք ձեզ այս հրաշալի կազմում լինելու, այս բժիշկների բանակը համալրելու կապակցությամբ։ Ես ուզում եմ հարցնել, բժիշկը երբևէ չի աշխատում այսպես նյութական շահագրգռվածությունից ելնելով, բժշկի կոչումը ենթադրում է աշխատել բոլոր իրավիճակներում անկախ ամեն ինչից, բայց այնուամենայնիվ գնահատականը որքանով է կարևոր բժշկի համար։ Շատ հաճելի է ու զգացված այս ուշադրության համար, ինչու՞ չէ նաև անակնկալեր ու շատ պարտավորեցնող, որ մեր աշխատանքը շարունակենք, նորանոր հաջողություններ ձեռք բերենք, ոչ միայն մարզերում, այլ նաև Երևանում։ Ուրեմն, ինչ ձեր հարցի հետ կապված, ուրեմն, բժշկի ամենագլխավոր եւ առանցքային ու հաջողված վիրահատությունն է գո պացիենտը, որ ժպիտով հեռանում է բժշկից հետ ուղղակի հանդիպելու ակնկալիքով, ոչ բժշկական ինչ-որ խնդրով, էլի։ Շատ լավ, ինձ շատ գրավեց հենց Արթիկում քթի պլաստիկ վիրահատությունների իրականացումը, այնպես չէ, որ դա անհնար մի բան էր, բայց լավ է, որ կա եւ ուզում եմ արդյունքների, վիրահատական արդյունքների մասին խոսենք, պացիենտների ժպիտների մասին խոսենք, այդ փոփոխության մասին խոսենք, ինչ եք անում այս իմաստով։ Դե բազմիցս մասնակցել եմ տարբեր վերապատրաստումների, հենց ռինոպլաստիկայի հետ կապված, որ ասել 100%-անոց արդյունքներ կունենանք, այդ մի քիչ բարդ է, ինչպես բժշկության մեջ տարբեր մասնագիտությունների, բայց աշխատում ենք ամեն օր, որ արդյունքները հասցնենք մաքսիմումի, ունենալով ոչ իդեալական, բայց գոնե բնական արդյունք ու գո պացիենտ։ Շատ լավ, հիմա անդրադառնանք արդեն այսպես մասնագիտական հարցերին, քիթ կոկորտական ջաբանությանը, ձեր բուժառուների մեծամասնությունը երեխաներ են, կարծում եմ, որտեղ հատկապես նրանք են մանկահասակ փուլում ունենում այս իմաստով խնդիրներ, բայց այս ուղղությունը չի ճանաչում, տարիք չի ճանաչում, այսպես որևէ մեկին, առանձնահատուկ։ Ուզում եմ նշել այն կարևոր խորհուրդները, որոնք այս համակարգը առողջ կպահեն, ինչպես առողջ պահել քիթը, կոկորտը եւ ականջը։ Շատ լավ կլինի, որ մեր բնակչությունը հնարավորություն ունենա ցանկացած շրջանում գոնե ամսեկ 6 ամիսը 1 տարին 1-2 անգամ պրոֆիլակտիկ ստուգումներ անցնեն, ցանկացած հիվանդություն շատ ավելի հեշտ է կանխարգելել, քան հետագայում բուժել։ Եվ մեր հետ կապված բնությունը այնպես է ստեղծել, որ անկախ բոլորից մարդկանց մոտ այդ միջնապատի թեքվածություն կամ ինչ-որ այդ դեֆորմացիաները առաջանում են, կախված չգիտեմ, մանկական տարիքում տարած տրավմաների, աճի հետ կապված, որովհետև ոսկրային եւ աճառային համակարգերը տարբեր արագությամբ են աճում, այսինքն, որ փորձել այնպես անել, որ ոչ մեկ չունենա, մի փոքր դժվար կլինի, այսպես ասած, բնությունը երևի չի թողնի, ամեն ինչ Աստծո ձեռքերում է։ Շատ լավ, իսկ երեխաներին ընդունելու եւ նրանց ճանապարհելու մասին ինչ կասեք, առհասարակ երեխաները չեն սիրում ձեզ, բժիշկներին առհասարակ նկատի ունեմ, ինչպես եք անում, որ երեխաները սիրեն ձեզ առաջին հերթին, որտեղ երբ սիրում են, բուժվում են ավելի հեշտ։ Դե շատ կարևոր է վստահությունը, իհարկե, երեխաներին փորձում եմ այնպես անել, որ իրանք վստահեն նախ ինձ, ոչ թե որպես բժիշկ, այլ որպես իրենց ընկեր, իրենց հարազատ մարդ առաջինը դիտարկեն եւ ըստ այդմ արդեն շփումը հեշտ է լինում։
Շատ լավ, ես ուզում եմ լսել ձեր մաղթանքը առողջապահության ոլորտի նվիրյալներին, բժիշկներին, ինչու, որովհետև մենք իհարկե առանձնացրել ենք այսպես 100 բժիշկներ, բժշկական կենտրոնների ղեկավարության միջոցով ընտրել ենք այդ լավագույններին, բայց պիտի արժանին մատուցենք Հայաստանում 10,000-ից ավելի բուժ աշխատողներին եւ արժանին մատուցելու համար հենց լավագույն բժիշկների մաղթանքն ենք ուզում լսել։ Ու մեր բոլոր գոլեգաներին նախ, քանի որ աշխատում ենք շատ բարդ տարածքում, այսպես ասած, տարածաշրջանում, անկայուն, առաջինը կկամենամ խաղաղություն եւ առողջություն բոլորիս, որպեսզի կարողանանք մենք մեր գործով հանգիստ զբաղվել։ Ինչու ընտրեցիք հենց Քիթ Կոկորտ ականջաբանի մասնագիտությունը, ինչն է հատկապես գրավել ձեզ, որտեվ մենք պիտի պարտադիր նշենք, որ նաև լոր վիրաբույժ եք եւ այստեղ հենց Արթիկի բժշկական կենտրոնում վիրաբուժական հսկայական ծավալի աշխատանքներ եք իրականացնում, գուցե այս երկուսի համադրությունն է պատճառ եղել, ինչ կասեք։ Ու իմ դեպքում շատ մեծ մասը երևի բժիշկների, որ փոքրուց երազել են չէ բժիշկ դառնալ, իմ պարագայում մի փոքր այլ է եղել, այդ ես 15 թե 16 տարեկան էի, քիչ եմ վիրահատել, ու այդ վիրահատությունից հետո որոշեցի, որ պետքա դառնամ, ասենց ասած, քթի բժիշկ։ Իսկ հետաքրքիր է, դուք ձեր բժշկից գոհ եք, ով վիրահատել է ձեր քիթը։ Իհարկե, շատ։ Շատ լավ, այ կարևոր է, որ բժիշկները առաջին հերթին իրենց գոլեգաներից գոհ լինեն, եթե անգամ գոհ չեն, այսպես չբարձրաձայնեն դրա մասին, բայց այդ եթե անգամ գոհ չեն, շատ հաճախ հենց պայմանավորված է նրանով, որ մենք լավը փորձում ենք փնտրել մեզանից հեռու։ Իսկ իրականում լավը դա մեզանում է եւ մեր կողքին է։ Եվ սա դիցուք հրաշալի օրինակ է, երբ լավ բժիշկը, լավ պլաստիկ վիրաբույժը, ով նաեւ սեփական վիրահատությունից հետո է այդ որոշումը կայացրել, վստահաբար յուրաքանչյուր այսպես վիրահատության մոտենում է առանձնակի, չէ, ուշադրությամբ, որպեսզի ստանա այն արդյունքը, որը ինքը անձամբ կուզեր ստանալ տարիներ առաջ։ Բժիշկ, եթե ամփոփենք զրույցը, ես ուզում եմ մի նախադասությամբ նաև այն վիրահատությունների մասին, որպես վիրաբույժ, հա, այսպես ասած լոր վիրաբույժ ուզում եմ պատասխանեք, այստեղ ինչ ծավալի եւ ինչ տեսակի վիրահատություններ են իրականացվում։ Մեր մոտ հիմնականում իրականացվում է լոր հիմնական վիրահատությունները, ինչը սեպտոպլաստիկա, տուրբինոպլաստիկա, այսինքն խեցիների հետ կապված վիրահատությունները, դե արդեն նշեցինք ռինոպլաստիկան, տոնզիլոտոմիա, տոնզիլեկտոմիա, ադենոտոմիա, հիմնականում կատարում ենք այդ վիրահատությունները, քանի որ չունենք շատ ավելի հագեցած սարքավորումներ ու կոկորտի ու ականջի հետ կապված դե միջամտությունները մի փոքր մեր մոտ ասենց ասած կաղում է։ Շատ լավ, այնինչ կաղում է, դա չի նշանակում, որ հարցերի պատասխանները այստեղ չկան, կարող եք դիմել եւ եթե որևէ բան այստեղ չի կատարվում, ապա առնվազն ձեզ կուղղորդեն համապատասխան մասնագետների մոտ։ Շնորհակալություն ձեզ եւս մեկ անգամ, ձեզ մաղթում ենք առողջություն, սա մեր միակ հանդիպումը չէր, բայց առաջինն էր, մենք դեռ հանդիպելու ենք գլխավոր միջոցառման շրջանակներում եւ վստահ եմ, որ կկարողանանք այս նախաձեռնությամբ վարակել, սովորել եւ սովորեցնել բժիշկներին ասել շնորհակալություն։ Ինչու, որովհետեւ երբ մի վատ դեպք է պատահում, սովորաբար բոլորը խոսում են դրա մասին, գտնում են մի հակահերոսի, ում ներկայացնում են որպես բժիշկ եւ սկսում են այսպես քննադատել, փնովել եւ այլն եւ տարակարծություն է ստեղծվում, թե օրինակ բժիշկները վատն են եւ այլն։ Այնինչ 13000-ից ավելի մարդ ամեն օր հազարավոր կյանքեր են փրկում, առնչություն են ունենում ամենատարբեր առողջական խնդիրների հետ, հաճախ վտանգելով սեփական կյանքը փրկում են մարդկանց կյանքեր եւ մեզանից հասնում է միայն ասել շնորհակալություն բժիշկ, շնորհակալություն բժիշկ ջան եւ մեծարել եւ օրինակելի դարձնել իրական օրինակելիներին։ Այսքանը մենք դեռ հանդիպելու ենք։